Մետքե հավադալ երազ ներուն նախորդ ցայնակցություններում մեջը տեսանք թե երազը ընդարաբես մեր յենթակի դագիցին դրսևորումն է, բայց հագարակ անոր երբեմն գհավադանք, նույնիսկ քիտնալով որ երազը Աստուծո գողբեն չէ, շատ քիչ երազներ հազվադեպ է որ Աստված կհայտնի, ինչպես հին և նոր գդագարաններում մեջը մենք տեսանք թե ինչպես Աստված իր երազով անցին կերևա և հատուկ բրգության պատկանմ ունի։ Եվ 90%, մոտավորապես 95% մեր երազներում մենք կմորնանք և վերջինը միշտ կհիշենք և վերջինին այդ ագնթարթ ինչպես կլա աչքին, այնպես նաև երազը, թե մեզ երկար գտվի, բայց խորքի մեջը երկար չէ։ Հետևաբար մեկ խոսքով երազին հետ կապված աբակայի խնդիրներուն հավատք պետք չէ ընձայենք, ոչ ալ մեր հույսը պետք է մեր երազին տնենք, եթե երազը տեսանք, անպայման մեր կյանքը բնական արդար վերելքի և պարսության մեջը պիտի ելա։ Ինչու համար մենք կմորնանք երազները, հարց է ասիգա, դուք ձեզի հարցում հարցուցեք, գիշերը երազ կտեսնեք և արդու կմորնաք ձեր երազը, ի՞նչն է պատճառը, շատ պարզ է պատճառը, ինչպես նախորդ ցայնակցություններում մեջը ըսի, որ մարդկային կառույցի մեջ իմացական մանավանդ կյանքը ունի յենթակի դագից շերտը և քիդագիծը, և գիտեք, որ յենթակի դագիծը դիեզերքը, իր մեջ հիշողություն կա, հիշադակներ կան, և հետևաբար երազը արդեն գպանա մեզի յենթակի դագից աշխարհը, և մեր փապակներն են, որ սուտ ճանապարհով իրականության գվերած է։ Հետևաբար, երբ որ կունենք արթնանք արթուն վիճակի մեջ, յենթակի դագիծը ցևով մգմարի և քիդագիծը գսկսի աշխատիլ մեր մեջը, քիդակցությունը, և այդ փոփոխությունն է, որ մեզի մորցնել կուտա յենթակի դագից աշխարհի մեջ, ինչ որ մեր մտքին մեջը ունինք։ Իսկ ինչ պետք է անել քեշ երազ չտեսնելու համար, շատ էր հարց կուտան, որ իրենք շատ երազներ կտեսնեն և ընդհանրապես երազները քեշ կլան, ինչպես որ ասկի առաջ անդրադարձա թիվային կա, վախաստող երազներ կան, արգաձային կա, արգաձախնդրական երազներ, բայց մանավանդ վատ երազներ, որ ընդհանրապես մարդկային հոգին գցնցե, ընտանիքը գցնցե, ընկերությունը գցնցե, իմ խրատս է առաջին հերթին աղոտ կնել, ոե մեկ փորձության մեջը, չարության, բայց անգի առաջ ես կուզեմ, որ առօրյա մեր մտածումները նաև փոփոխության ենթարկել, որովհետև ինչ բանի մասին որ կմտածենք, մեր նայվածքը ուր կետրոնացած է, մեր սիրտը ուր տրածենք, մեր քալվածքը ուր գերտա, անով նաև ենթակի դագիցի մեջը մարմին գարն է։ Ուրեմն, երբ որ մեր մտածումը աշխարհայացքը փոխենք, անպայման որ մեր քեշ երազները նաև տրագան իրենց աստեցությունը կունենան։ Եվ մյուս կողմեն նաև մեր սկայարանքներում պետք է հակագշություն տալ։ Գիտեք, երբեմն մեր սկայարանքները մեր կամքեն անգախ կլան, հիմա երեխաներու բարակային չենք կնալ, ադրոմար երեխաներու բարակային պետք է իրենց միշտ սպաղ պահել, կծակրական դասընթացքով, կամ եթե բարել գսիրե, բալեի, կամ նկարչական աշխատանքներու դասարաններ ուղարգել, և այնտեղ երեխային ամբողջ մթնոլորտը սկացական աշխարհը փոխել, որպեսզի երեկոյան, երբ կնանակ ունի ժամանակ, ինքը արվեստի աշխարհեն իրեն դրսևորումներ կան, և ոչ թե վախաստեցիք նաև մթնոլորտ։ Հետևաբար ուր նայիլը, ինչը սկալ և ինչ մտածելը շատ կարևոր է, և վերջավորության նաև չի մտահոգվիլ, երբեմն երևույթներ կան, որ կմտադանչեն մեզի, այդ երևույթներուն դիմաց մենք պետք չէ մտահոգվինք, վախնանք, թե վախը շատ բնական է մարդկային կյանքի մեջ, մենք չենք կրնար հերու մնալ վախի կաղապարեն, երբեմն անիկա աստեցիկ է, բնական է, մեր անցին հետ կապված է, մեր նկարագրին, բայց երբ որ մենք չմտահոգվինք, չվախնանք, մեր սկայարանքները հակագշտենք, մտածումները փոխենք, անպայման օրեն մեր երազները տարբեր անգամանք կստանան։ Իսկ ինչ պատասխան ունինք և ինչ պետք է անել մահացած մարդը, երբ որ տեսնենք մեր երազի մեջ, երբեմն մահացած մարդ կտեսնենք, մեռած թիակմա կտեսնենք, տուներեն հերու, և անշուշ որ մենք առաջին հերթին կվախնանք, ասելու որ ընտանիք են, անցմը պիտի տանի, մեզի պիտի տանի, կամ ինչ է նշանը, վաղվա արարողության պիտի մասնակցին, թաղման, բաղը, մահ պիտի լա, և անիկա գրնա օդար
անցմը լալ մեզի համար եւ գրնա հարազատ անցմը լալ եթե երբեք իսկապես մտադանչության մեջն ենք ամեն բանի առաջ գրնանք եկեղեցվո մեջ հոգեանգստյան արարողությունն էր որովհետեւ հոգեանգիստը ինչ է քուտ հայցելու աղոթման է առաստված հոգին համար որովհետեւ մարմինի հանգիստի աղոթ չեն գսեր հոգե հանգիստ հոգին դրված հանգիստի աղոթ Եվ եթե երբեք հնարավորություն գա երտալ քերեզման եւ այնտեղ նաե խունգ ծխել եւ այդ խունգը նչեցյալին հոգին լույսի մեջ գարաշնորթի այդ է հավատքը եւ քոզնական կետնի վրա նաեւ մեր քրիստոնեական հավատքը գյանքը բարեկորզությամբ անցնել ողորմություն բաժան ողորմությունը երբեմն նույթական գրնալալ երբեմն սիրո սեղանով գլա երբեմն հյուրասիրությամբ գլա երբեմն նաեւ բարի խորհուրդներով ուրիշին գյանքը վերամշակելու այդ առաքելությամբ, երբ մենք կաշխատենք ինքնապերապար քրիստոնեական մեր գյանքը ապրացնելու։ Հետևաբար այս մտածումներով կարելի է մենք մեր երազներու նկատմամբ որքան էլ գիտնանք, որ ըստույք չէ, բայց բավարարություն կուտան մեզի, երբ այս հարցումներում պատասխանը վերոյշալ կաղապարներով իրականացնենք մեր գյանքին մեջ։